Եթե դուք փնտրում եք եվրոպական առաջատար ընկերությունների կողմից առաջարկվող փականներ եւ միջուկներ, ապա համեցեք ստատուս խանութսրահ Թումանյանն եք, մեզ գտնելը շատ հեշտ է։ Իտալական չիզա ապրանքանիշն առաջարկում է կողպետների լայն տեսական, մեխանիկական եւ էլեկտրական, որոնք կարող են տեղադրվել պողպատե, ալյումինե եւ փայտե դռների, ինչպես նաեւ զրահապատ, բրդեհային եւ վթարային ելքերի վրա։ Իր հիմնադրման տարում 1926 թվականին իտալական չիզա ընկերությունը արտոնագրեց աշխարհում առաջին էլեկտրական կառավարվող կողպետը, որը հեղափոխեց դռների բացման եւ փակման սկզբունքը։ Մոտ 1 դար անց չիզան շարունակում է նորարարություններ կատարել եւ առաջնորդել շուկան, մշակելով բազմաթիվ արտոնագրեր, որոնք նրան դարձրել են անվտանգության ոլորտում համաշխարհային առաջատար։ Բաժանորդագրվեք մեր Instagram-յան էջին, որպեսզի տեղեկացված լինեք մեր կողմից առաջարկվող լավագույն ապրանքատեսակներին։